Վահագն Ալեքսանյանը սպառնալիքներ է շարունակում տեղալ, մասնավորապես ասել է, ես շատ կուզեմ, որ Քոչարյանը դե թող դուխանի, գա խորհրդարանում նստի, մանդատը վերցնի, ես բանը փողերը սոսնձելու եմ իրա ճակատին, այս տիպի բաներ է ասել, որի մասին ձայնագրություններում խոսակցություն կա։ Ինչ կասեք այս սպառնալիքների մասին։ Ինչ ձայնագրություններ, կներեք։ Ասում է, որ ընտրակաշառքի բաժանման ձայնագրություն։ Տեսեք, ձեր նշած անձի խոսքերին առանձին չեմ ուզում անդրադառնալ։ Մնացածը իրանց այս լկտիության, ցածր այդ մակարդակի, խոսելաոճի նույն շարունակականությունն է։ Իրանք կարծում եմ, հույս ունեմ, որ մեր ժողովրդի մի զանգվածին դա դուր է գալիս ու դրա համար են այդ ամեն ինչը անում։ Բնականաբար մանդատ չվերցնել, վերցնել չվերցնելը իրենով չպայմանավորված լինելու, ոնց ճիշտ համարենք, դա ենք անելու։ Ինչ անենք, ոնց անենք, այս հարցը ոնց լուծենք։ Տեսեք, եթե կհիշեք, մի անգամ Ազգային ժողովում միջադեպ եղավ, իմ հետ կապված էլ, ես էլ մի քիչ այսպես զայրացել էի։ Դրանից հետո նույն ձև խոսում էին, դե թող ինքը փորձվի, այ հետ գա, տես ինչ, ոչ մի բան չի եղել, այսինքն բնականաբար գնացել եմ, նենց չի որ ինչ որ մեկի խոսքից վախեցել եմ կամ բան, գնացել եմ, այնտեղ նստել եմ հատուկ։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, խոսում են, թող խոսան էլի։ Իսկ մտավախություն չունեք, հաշվի առնելով, որ նախորդ խորհրդարանում էլ բոքսի դրվագները բավականին շատ էին, հացով խփելու, շշով խփելու եւ այլն, մտավախություն չունեք, որ խորհրդարան գնալու դեպքում, հաշվի առնելով, որ ողջ քարոզարշավը անցավ համբալներ, կզցնելու եմ, սատկացնելու եմ խոսույթի ներքո, իրանք շատվոր են թվաքանակով, գլխաքանակով, ինչպես խոսույթ էր դարձել դա, շատվոր են եւ այսպես ծեծի դրվագներ են լինելու, ծեծելու են ընդդիմությանը։ Ինձ թվում է, եթե ընդհանուր ընդդիմությունը նման որոշում կայացնի, որ գնում է, պետք է նաև այս ամեն ինչին պատրաստ լինել իհարկե։ Մենք գիտեք, ով ընդդիմադիր է, ով այս պայքարի մեջ է, մեծ հաշվով կարծում եմ ամեն ինչ էլ պատրաստ է, ամեն մեկը առավոտը պատրաստ է, որ մտնելու են տուն, պատրաստ է, որ մեքենայով ուղղակի քաղաքով գնալուց կարող է, չգիտեմ, կանգնացնեն, ինչ որ բաներ անեն, բոլոր ընդդիմադիրների հետ կապված տարբեր այսպես տեղեր հիմա հարկային տեռոր է գնում, նաև դեմոնստրացիա, այսինքն մենք ամեն ինչ էլ պատրաստ ենք, մեր խնդիրը առնելու այդ ամեն ինչին ճիշտ ձևով դիմակայելու ու արժանի հակահարվածը տալը։ Ծեծվելու պատրաստ։ Հա՞։ Բայց ինչի ծեծվելու օրինակ։ Նախորդ թվաքանակով քիչ եք, իրենք շատ են։ Դե ուրեմն պետք Պլյուս ՊՊЦ։ լինենք, ուրեմն պետք է ավելի ուժեղ լինենք, ավելի պատրաստված լինենք, ավելի կազմակերպված լինենք նաև այդ առումով։ Բայց կարողանալ։ Դուք պարապում եք։ Դուք պարապում եք, անձամբ դուք, բա մնացած Սրա։